Ճանաչու ին սիրելի քրիստոնյա հայրենակիցներ, այսօր մենք Yellowstone կոչվող ազգային այգում ենք, այն գտնվում է Wyoming նահանգում, Միացյալ Նահանգների Wyoming նահանգում, եւ այսօր սեպտեմբերի 8-ն է 2020 թիվ, եւ շատ զարմանալի օրեն այստեղ ձյուն է եկել, այժմ հալվել է մեծամասնությամբ, սակայն ծառերի վրա կարող եք տեսնել սպիտակ ձյան մնացորդները, եւ ես ցանկանում եմ ձեզ ցույց տալ այս նահանգի գեղեցիկ բնությունը եւ հատկապես Yellowstone-ի մեկ առանձնահատուկ տեսավայրը, որտեղ շատերն են գալիս տարբեր նահանգներից ու երկրներից այցելելու եւ տեսնելու. Դա Old Faithful կոչվող գեյզերն է, բնական աղբյուրից դուրս եկող այս մոտենանք կոլորժան նման երևույթը. Այն երբեք չի դադարում, այլ ընդմիշտ անընդհատ դուրս է գալիս գետնի տակից, այսպես գոլորշու ձևով, եւ այն կոչվում է հին հավատարիմ թարգմանաբար, եթե թարգմանենք Old Faithful-ը, եւ պարզապես ուզում եմ ձեզ հետ կիսվել, թե ինչպիսի հրաշալի Աստված ունենք մենք այս բնության գրկում, եւ ձեզ համար ուզում եմ կարդալ Սաղմոս 91-ը, որը ավելի գեղեցիկ ձևով կբացատրի Աստծո գեղեցկությունը, թե ինչպես է իր ձեռքի գործերը պատմում Աստծո փառքը. Սաղմոս 19. Երկողների գլխավորի Դավիթի սաղմոսը. Երկինքները պատմում են Աստծո փառքը, եւ հաստատությունը իմացնում է նրա ձեռքի գործերը. Օրը օրին խոսք է բխում, եւ գիշերը գիշերին գիտություն է ցույց տալիս. Լեզու չկա եւ խոսք չկա, նրանց ձայնը լսելի չէ, բայց նրանց բարբառը դուրս է գալիս ամեն երկիր, եւ նրանց խոսքը մինչեւ աշխարհի ծայրերը. Արեգակի համար խորան դրավ նրանց միջումը, եւ նա փեսայի նման դուրս է գալի իր առագաստիցը, եւ զվարճանում է ինչպես հսկա, որ իր ճանապարհը գնա. Նրա ելքը երկնքի մի ծայրից է, եւ նրա գնացքը մինչեւ նրա մյուս ծայրը, եւ ոչինչ չէ ծածկվում նրա տակությունից. Տիրոջ օրենքը անարատ է, հանգստացնում է հոգին, տիրոջ վկայությունը ճշմարիտ է, իմաստուն է անում պարզամիտին. Տիրոջ պատվիրանները ուղիղ են, ուրախացնում են սիրտը, տիրոջ հրամանները մաքուր են, լուսավորում են աչքերը, տիրոջ վախը սուրբ է, մնում է հավիտյան, տիրոջ դատաստանները ճշմարիտ են, բոլորովին արդար, նրանք ավելի ցանկալի են, քան թե ոսկի եւ քան թե շատ մաքրված ոսկի, էլ ավելի քաղցր են, քան թե մեղր եւ մեղրահաց, քո ծառան էլ նրանցով լուսավորվում է, նրանց պահպանությունը շատ հատուցում կա, ով է իմանում իր սխալմունքները, ծածուկ սխալմունքներից էլ սուրբ արա ինձ, եւ պահիր քո ծառային ամբարտավաններից, որ քո իշխանություն չանեն ինձ վրա, այն ժամանակ անարատ կլինեմ եւ մեծ անօրինությունից սուրբ կլինեմ, թող հաճո լինեն քեզ իմ բերանի խոսքերը եւ սրտիս խորհուրդը քո առաջին, ով Տեր իմ վեմ եւ իմ փրկիչ։ Այս կանով ես ձեզ էլ հրավիրում եմ խորհելու այս խոսքերի վրա եւ վայելելու
Աստծո ստեղծած բնությունը, այս աղմոսը հետաքրքրորեն երկու մասից է բաղկացած, այն ունի 14 համարներ և առաջի կեսը 1-ից մինչև 7-ը, ընդհանուր հայտնության մասին է խոսում, որ Աստված հայտնում է բոլոր մարդկանց իր եղելության մասին բնության միջոցով, իսկ երկրորդ մասը, երբ Աստված իր խոսքի մասին է խոսում, այն հայտնվում է հատկապես միայն նրանց, ովքեր որ փրկված են իր արյան զորությամբ. Ես կարոտ եմ, որ մենք բոլորս էլ լինենք այդ երկրորդ մասում, որովհետև միայն ընդհանուր հայտնությունը, որ Աստված տալիս է մեզ, օրինակ այս բնության մեջ գեղեցիկ, այս աղբյուրի, բնական աղբյուրի ցայտկումի միջոցով մենք տեսնում ենք Աստծո ձեռքերի գործերը, մարդը երբեք չէր կարող այսպես մի բան պատրաստել, որ անընդհատ բխեր ու ժայթքեր առանց կանգնելու, առանց դադարի, իսկ դա միայն Աստծո հոգիով եղող մարդը կարող է հասկանալ, որ Աստծո ձեռքերի գործերն են դրանք, և այս գեղեցիկ բնությունը, որ թե արևոտ օր է, և թե ձյան գեղեցիկ նստվածքներն ենք տեսնում ծառերի վրա, հիանալի արարիչ հայր, որդու և Սուրբ Հոգու ներկայության մասին մեր կյանքերի մեջ, թող Աստված օրհնի բոլորիդ, կրկին հիշեցնեմ, այս տեսավայրը հիանալի Yellowstone կոչվող վայրն է Վայոմի նահանգում, և այս հարբուխը կոչվում է Old Faithful. Աստված ձեզ օրհնի, մնացեք Աստծուն հավատարիմ, հաջողություն։